Los Angeles'un Türkiye hipatosaran yarçev kesabı başbanıçan ve kesaba hayri anvatangutyan pahancov haryuravur hayr irens bogoki zaynayin artahaytum. Los Angeles'un Türkiye hipatosaran yarçev aysor haryuravur hayr kazmagerpel en annahadep bogokitsuits. Nranq pahancum en Türkiye karavarutyana verç tal barbarosutyunerin hayr şat kesapum. İsmiatsyan nahangneri karavarutyunits khntrum en arjani gnahatakan tal ayn amenin inch aysor anartharoren tegi unenum. Շատ քեսաբում։ Այնինչ այսօր կատարվում է քեսաբում, դա հայերի դեմ ուղված քայլ է, որի դեմ պետք է պայքարել համախմբելով աշխարհասփյուռ հայության ուժերը, համոզված են բողոքի ցույցի մասնակիցները։ Գիտենք որ ինչ է պլանը, բաց բادرազմ չի ասիգա, նորեն դեղան անել է։ Հայ ժողովուրդը քեսաբեն, հալեբեն, ամբողջ Սուրիայեն։ Մենք դեմ ենք դեղանության։ Մենք գիտեն գոցը քեսաբի ժողովրդի համար ինչ գոհինք անել, իրենց ցույցերն ու իրենց իրավունքներն համար։ Որը քեսաբը այսօր 1 տարի չէ 300 դարվա պատմություն ունի քեսաբի մեջ։ Մենք այսօր եկել ենք մեր հայերուն այրունը բարձելու Էրդողանեն։ Մենք այսօր եկել ենք Թուրքին ցերքեր այրունով լեցում։ Կպավե հայերուն վրա է դրել։ Ապցեր կտո հայերուն վրա է դրել։ Քեսաբը Թուրքերը նույն բաները սարգագեսի։ Ափսոս։ Իմ տատիկս հենց քեսաբում է ծնվել, մեծացել ու ես 2 տարի առաջ գնացել եմ քեսաբ, իմ աչքով տեսել եմ իմ տատիկիս տունը, հիմա իմ տատիկիս տունը սաղ թուրքերի ձեռն է անցել։ Թուրքիայեն ոչ մեկ բան չենք բանջել, որովհետև Թուրքիան ոչ ոքի ոչինչ տալու կարողություն ունի։ Մենք պիտի բանջենք ամերիկյան ժողովուրդին։ Եկած ենք որ քեսաբի համար նորը դարաժենք եւ քինան աշխարհը եւ ամերիկյան Թուրքիան ինչ կնայ որ։ Հայդատի հանձնախմբի անդամները Վաշինգտոնում հանդիպել են պետքարտուղարության ներկայացուցիչների հետ։ Նրանց են ներկայացրել հայկական կողմի պահանջը, որը նախ եւ առաջ անվտանգության երաշխիքների ապահովում է ենթադրում քեսաբահայերի համար։ Նախ եւ առաջ Թուրքիո պետության, որը այս իմաստով գադարյալապես մեղսագից է եւ մասնագից եղած է ահապեգիչներու այս հարցակմանը եւ երկրորդ նաեւ ինչու՞ չէ մասամբ ամերիկյան պետության ուղությամբ, որ ինքը հանսարուլա հայության, քեսաբայության եւ ընդառաջ Սուրիա հայության ֆիզիկական անապահովության State Department-ը մեկ հայտարարությամբ հանդես եկած է, լուրջ մտահոգություն կներկայացնի հայության իրավիճակով Սուրիո մեջ եւ ուրեմն հավաստիացումներ գնե, որ իրենք պիտի որոշ քայլերու նախաձեռնեն եւ այլն։ Քեսաբի մեջ տեղի ունեցածը Թուրքիո կողմի նախաձեռնված ոդունցուկություն է։ Ընդհանուր անապահովության մտորդի մեջ արիտ օգտագործել, որ Թուրքիո սահմանամերձ պատմական հայկական օղերու վրա գտնվող հայությունը եւ զրգեն իրենց բաբենական օջախներեն եւ դեղափոխեն, որպեսզի ապահով սահման ունենան։ Ամենավերջին հայկական շրջանն է քեսաբը, որ Թուրքը նորեն ոդնցուկությունը դա եւ ներս մտա։ Ասիկա դբանչե որ մեր Կոլոր հայտնի ծերքի դան եւ դեմ տնեն ասոր, որովհետեւ օդար ուժերը ոչ մեկուն հոգի չէ, որ ասոր մասին խոսի։ Մենք հայերս ենք, մեր հայկական կառավարությունն է, մեր գուսակցություններն են, որ ասիգա գլուխտան։ Թուրքիան ամերիկայի ճաշնագից է, ամերիկան պետք է ճշում հանեսնի ճաշնագիցների վրա, որ քրիստոնյաներին, հայերին մանավանդ սուրյո մեջ չճարդեն, չհալածեն։ Նշենք նաեւ, որ Միացյալ Ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Բան Կի-մունի քաղաքական հարցերով պատասխանատու Ջեֆրի Ֆելտմանը Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսի հետ զրույցում իր մտահոգությունն է հայտնել քեսաբում ստեղծված իրավիճակով։ Արամ առաջին կաթողիկոսը Մակին ներկայացուցչին առաջարկել է քննել քեսաբի շրջանն ապազինելու հնարավորությունը։ Ֆելտմանը կառուցողական է համարել առաջարկն ու խոստացել այդ հարցով խորհրդակցություն ունենալ Լախդար Իբրահիմիի հետ։ Լոս Անջելեսում հայկական քաղաքական հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները վստահեցնում են, որ շարունակելու են պայքարը մինչև վերջ։ Այս օրերին նրանք նաև տարբեր նախաձեռնությունների
միջոցով օգնության ձեռք են մեկնում քեսաբա հայերին, հույս ունենալով, որ տեսանելի ապագայում մեր հայրենակիցները հնարավորություն կունենան վերադառնալ իրենց բնակավայրն ու շարունակել կյանքը բնականոն հունով։ Արմինե Ամիրյան, Վարդգես Տիգրանյան, Սերգեյ Աթանյան, US Armenia, Los Angeles.